Ես մի բան եմ ուզում ասել, ներողություն, ուրեմն այսօր փետրվարի 19-ն է, Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է, ուզում եմ շնորհավորել Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը եւ մի բան ասել։ Կյանքը սարի հրապարակ, ոտքի կոխան ամեկին, խափան խոպան ու անպտուղ անցավ առանց արդյունքի։ Ինչքան ծաղիկ պիտի բուսներ, որ չբուսավ էս հողին, ինչ պատասխան պիտի ես տամ հող ու ծաղիկ տվողին։ Ես փառք եմ տալիս Աստծուն, որ Աստված արժանացրեց, ինչպես անարժանը գնեց Հովհաննես Թումանյանի բնակարանը եւ տվեց հայ համայնքին եւ հայոց եկեղեցուն։ Թող Հովհաննես Թումանյանի բարեխոսությամբ Աստված տա բարեպաշտ թագավոր, աստվածասեր իշխաններ եւ հոգեվորականներ ազգիս հայոց։ Շնորհակալություն, ամեն ինչ լավ է լինելու։ Ով համբերե, նա կեցցե, ասում է Անտոն Անապատկանը։ Հետո մեկ էլ զարմանում եմ այսօրվա վարչապետին, որ ասում է հայ, բանը, հայոց բանը, սպասի, ասում է նոր կարդացել եմ երկրորդ հատորը, երկրորդ հատորը որ նոր ես կարդացել, կեցի շորս վերցնեմ, Ես կվերցնեմ։ Դու ո՞ւր վերցնես։ Երկրորդ հատորը նոր ես վերցրել, նոր ես կարդացել, ինչ գործ ունիս հայոց երկիրն եք ղեկավարում։ Դրա համար Ալիևների մոտ է գլխները կախում են, չեն կարող պատասխանել, որ հայոց երկիրը Բաքուն էլ է մինչև Քուր գետի Արաքսը։ Հաջողություն ձեզ։ Հիմա դարձել ենք կողմ։ Ինչ եմ լսում։